Պանո Սիպյան, ես ասնած ծրերի ղեկավար անդամները կրկին պնդում են երկու կալանավորված խմբի անդամների ազատության հարցով, գիտեք, Ժիրայր Սեֆիրյանի հայտարարությանը ծանոթ եք, նա ասել է, որ համբերության բաժակը լծվել է, ասնած ծրերից էլ ասում են, հնարավոր է լինեն բողոքի ակցիաներ այդ հարցով։ Դուք պնդելու եք ձեր տեսակետը համաներման մասին։ Ես մեկ անգամ պնդել եմ եւ ենթակաչի փոփոխման։ Իսկ Ժիրայր Սեֆիրյանի հայտարարությունը։ Ուրեմն հայտարարությունս հարցը Ժիրայր Սեֆիրյանին չէ, ով ուզում է լինի, ոստիկանությունը գործել է օրենքի շրջանակներում, եւ ոստիկանությունը կարող է Հայաստանի Հանրապետությունում տիրապետում է, դա չի նշանակում, եթե մի քանի հոգի փողոց են փակում եւ ոստիկանությունը միանգամից անմիջապես չի բացում այդ փողոցը, չի կարող, մենք կարող ենք հաշված րոպեների ընթացքում այդ ամենը բացել եւ վերականգնել երթևեկությունը։ Վստահեցնում եմ ձեզ, թե ոչ թե Ժիրայր Սեֆիրյանի պարագայում, այլ ցանկացած քաղաքացու պարագայում, որևէ մեկը Հայաստանի Հանրապետությունում կարգախտի կարժանա ոստիկանության համապատասխան օրենքի սահմանների գնահատականին։ Ինչ որ ինֆորմացիա ունեք, որ առաջիկայում փողոցները փակվելու են։ Ունի շատ ինֆորմացիաներ, շատ բոլորի օրենքի սահմաններում ձեր բերված այդ ինֆորմացիաները հարաբերական յետական չէ, այո, մենք իրապետում ենք։ Բայց փողոցներ փակելու մասին առասարակ բոլորի մասին։ Զանգվածային ամիթներ։ Ես պահին Սասնատրերի կողմից արված հայտարարությանն էր եւ նաեւ հա ես ասեցի ավելին չեմ կարող ասել։ Անգամ ապստամբություն բառն էր գրված այդ հայտարարության։ Ուրեմն որևէ մեկը կարգ խախտի, էլ չեմ ասում, որ փորձի սահմանարկի Հայաստանի Հանրապետության սահմանարական կարգի նկատմամբ ոտնձգություն կատարի, կարժանանան համապատասխան օրենքի սահմաններում կոչ գնահատականի։